Կրաշքն ամենօր ուղերձների շարք, 29 հոկտեմբերի 2022 թվական, դու ծնվել ես, որպիսի քո միջոցով դրսևորվի Տեր Աստծո սերը։ Սիրելի բարեկամ, քայլ առ քայլ մոտենալով Աստծուն դու աճում ես, աճում գիտելիքով, իմաստությամբ և նաև աճում ես Աստծո սիրո մեջ։ Քո հոգևոր աճին զուգահեռ այդ սերը ձևավորվում է քո մեջ, զարգանում, աճում և ամրանում։ Ժամանակի ընթացքում այն սկսում է դրսևորվել Տեր Աստծո, նրա գործի և մյուս մարդկանց հանդեպ։ Արդյոք գիտես, որ քեզ անձնական հոգևոր աճ է անհրաժեշտ, որպեսզի կարողանաս ծառայել Աստծուն և օգտակար լինես քո շրջապատի մարդկանց Աստծո սերն ու հոգատարությունը փոխանցելու հարցում։ Քո հոգևոր ներուժը, այն աստվածային պարգևը, որն ընդունել ես Տիրոջից, նման է մյուսների համար Աստծո կողմից պատրաստված նվերի։ Աստված քեզ առաջարկում է դառնալ իր օրհնության միջոցը մյուսների կյանքում, նրա կողմից քեզ տրված պարգևների կիրառության շնորհիվ։ Աստվածաշնչում կարդում ենք հետևյալ տողերը, ընթերցենք առաջին Պետրոս 4 գլխի 10-րդ խոսքը. «Յուրաքանչյուր ոք, ինչ շնոր ընդունել է, այն իրար մատակարարեք որպես Աստծու զանազան շնորհների բարի տնտեսներ, անկախ նրանից, թե երկար տարիներ է ինչ ծառայում ես Աստծուն կամ նոր ես սկսել ծառայել, և անգամ եթե դեռ նոր ես կանգնել նման որոշում կայացնելու հարցի առջև, կարևոր է, որ հստակ գիտակցես, որ ամենագեղեցիկ նվերը, որը կարող ես փոխանցել մարդկանց, դա Աստծո սերն է, որպիսի կարողանաս դառնալ այնպիսի ծառայող, ով այս ամենագեղեցիկ նվերն է փոխանցում մարդկանց, դու պետք է թույլ տաս, որ Աստված քայլ առ քայլ փոխակերպի քեզ և քեզնից կերտի իր պատկերն ու նմանությունը, որ Աստված ամեն օր իր խոսքի միջոցով քեզ լցնի իր իմաստությամբ և ճշմարտությամբ, որ Աստված քո ներսում ձևավորի իր սերն ու կարեկցանքը, որպեսզի կարողանաս հպվել մարդկանց սրտերին, որ Աստված լուսավորի քո միտքը և քաջություն դնի քո սրտում, որպիսի կարողանաս մարդկանց հետ բաժնեկցել Տեր Հիսուս Քրիստոսի շնորհած փրկության բարի լուրը, որ Աստված առաջնորդի քեզ այս կյանքում, որպիսի ապրես, մտածես, խոսես ու գործես այնպես, ինչպես կգործեր Տեր Հիսուսը։ Ուրախացիր ու ցնծա, քաջալերվիր և ամրացիր այն մտքից, որ Աստված ուզում է վերցնել քո կյանքն իր ձեռքերի մեջ և դարձնել քեզ իր պատկերի նմանությամբ մեկը։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, դու արարվել ես առանձնահատուկ առաքելության համար, դու այս աշխարհին Աստծո սիրո վկայությունը պետք է փոխանցես, քո կյանքը, քո խոսքերը, քո մտքերը, քո վարքագիծն ու գործերը, քո բնավորությունն ու փոխակերպված արժեհամակարգը պետք է քո շրջապատի մարդկանց պատմեն Աստծո սիրո և հոգատարության մասին։ Եվ վերջապես, քո կյանքում այդ սիրո առկայությունն է Քրիստոսի աշակերտը լինելու ամենավառ ապացույցը։ Ընթերցենք Հովհանեսի ավետարան 13-րդ գլխի 35-րդ խոսքը. «Դրանով բոլորը կճանաչեն, որ դուք իմ աշակերտներն եք, եթե միմյանց նկատմամբ սեր ունենաք»։ Առաջարկում եմ աղոթել ինձ հետ միասին այս աղոթքով. Տեր Հիսուս, շնորհակալ եմ քեզ քո անսահման համբերության համար։ Ես շատ դժվար եմ անցնում քեզ նմանվելու հոգևոր ընթացքով և այնուամենայնիվ դու չես հոգնում ինձնից, այլ պարուրում ես ինձ քո հոգատար և բժշկարար սիրով։ Ես ուզում եմ աճել հոգևորապես, առաջ գնալ և ավելի ու ավելի նմանվել քեզ, սովորելով քեզնից Տեր Աստծուն հաճելի կյանք ապրելու սկզբունքները։ Ես աղոթում եմ, որ իմ սերը քո և ինձ շրջապատող մարդկանց հանդեպ օր-օրի ավելի ու ավելի մեծանա, որպեսզի կարողանամ քեզնից ստացած շնորհքը, սերն ու օրհնությունները փոխանցել նրանց։ Օգնիր ինձ, իմ Տեր, քեզ նմանվելու իմ ընթացքի մեջ, աղոթում և խնդրում եմ Տեր Հիսուսի սքանչելի անունով, ամեն։ Ես իմ ամբողջ սրտով հավատում եմ, որ դու հզոր հոգևոր ազդեցություն ես ունենալու քո շրջապատի մարդկանց կյանքերի վրա։ Ոչ մի խոչընդոտ և ոչ մի պատնես չեն կարող արգելք հանդիսանալ Աստծո սիրո գործերի համար, որոնք բխում են նրան հավատացող և հավատարմորեն ծառայող աշակերտի կյանքից։ Եվ քեզ համար նման աշակերտ դառնալու հնարավորություն է բացված, ինչպիսին է լինելու քո արձագանքը Տեր Աստծո այս պատվաբեր հրավերին։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։